Դեն լավ, չէ կարա սենց խոփել։ Իմ Facebook-ի անաջում բացարձակ ոչ մի ինֆո չկա քաղաքականությունից, պարոն Փաշինյանին բողոքարկում են։ Ջնջել, գլխից պետք է վերանայել։ Այս մի տարին, որ թատրոնը չի գործել, մենք բոլորս ապրել ենք 68,000 դրամով։ Վստահ եմ, որ վախեցնում են, բայց ոչ ուժեղ տղամարդու։ Ողջույն, Եվա ջան, ինչպես ես? Ողջույն, շատ լավ։ Իմ առաջին հարց ուզում եմ տամ հենց մասնագիտության հետ կապված, այսինքն ինչպես ստացվեց, որ հենց այս մասնագիտությունը ընտրեցիր, այսինքն հենց սկզբում կար միտք գնալ թատրոն, թե մենակ կինո և սերիալներ։ Որոշումս շատ ինքնաբերաբար և կարծես այդպես էլ պիտի լիներ եղանակով, այսինքն երբեք չեմ նստել, չեմ խորհել ու ինչ եմ դառնալու, եւ ինչ որ ընթաց գերեւի եղել է դպրոցում, որ մի պահ ուզում էի լեզուներով շարունակել, բայց շատ ինստինկտիան է ստացվել, այսինքն հենց այդպես պիտի լիներ եղանակով ստացվելը, որովհետև առաջին իսկ վայրկյանից, երբ ես մտել եմ ինստիտուտ, մինչև այսօր ամեն ինչ այնքան հարթ ու մասնագիտական իմաստով գոնե, այնքան հարթ ու գեղեցիկ է եղել, որ ես վստահ եմ, որ ես այլ բան չպիտի ընտրեի, հենց սա պիտի ընտրեի։ Այդպես։ Մեկ անգամ նշել եք, որ երբ որ նոր նախագիծ է սկսվում, դերասաներին շատ բարդ են ընտրում։ Այդ բարդ բառը հենց ինչով է հենց պայմանավորված բարդ ընտրությունը։ Այսինքն դերասանը պետք է նմանվի հերոսին, թե հերոսը պետք է դերասանին նման լինի։ Այս հարցի մասին շատ ծավալ ունա պետք խոսել, որովհետև շատ կոնկրետ կապ ունի ինչ պրոյեկտի մասին է խոսքը, ֆիլմը, արտադրությունը, կարճատև սերիալային ինչ-որ նովելը, թե մեկ այլ բանը, թե երկարատև սերիալը, որովհետև իրենք բոլորը շատ տարբեր մեխանիզմ ունեն դերասանի ընտրության։ Ցավով պիտի նշեմ, որ Հայաստանում դեռ գործում է ընկեր բարեկամ քույր եղբայր հարաբերությունները, այսինքն մենք դեռ չենք եկել այն եզրահանգման, որ յուրաքանչյուր պրոյեկտ պետք է սկսի մաքսիմալ պարզ թափանցիկ կաստինգից, որտեղ կունենան հնարավորություն բոլորը և կընտրվի են մեկը, որը իսկապես արժանի է և ճիշտ այդ դերի համար, որովհետև արժանավոր շատերը կարող են լինել, բայց համապատասխան դերին շատերը չեն կարող լինել։ Գուցե ասենք այն մեկը, որը որ չընտրվի, շատ ավելի տաղանդավոր դերասան լինի, բայց ավելի համապատասխան լինի տվյալ դերակատարը։ Երբ որ մենք անցնենք այդ մեխանիզմին, մեր երկրում եւ այս ոլորտում շատ լավ հանգստություն կգա, շատ sense խաղաղություն կգա, որովհետեւ այդ ժամանակ իսկապես ամեն մարդ կզբաղվի իր գործով, անկեղծ։ Ամեն մարդ կանի այն, ինչ որ ինքը լավ կարողանում է անել եւ սիրում է։ Եթե ավելի խորքային գնանք, ինչն է խնդիրը, որ այդ մեխանիզմը մեր մոտ չկա, ում պատճառով է։ Չեմ վստահ կասեմ, որ սա մեկ անձի խնդիր չի, մի հոգու խնդիր չի, առհասարակ ամեն ինչ, այն որ ասում են ձուկը գլխից է հոտում, դրա հետ համաձայն եմ, վստահ եմ, որ առհասարակ, եթե բուրգի պես տեսնենք, հա, երևույթը, գլխից պետք է վերանայել, ամեն ինչ պետք է վերանայել, ամեն կետ, ամեն ոք պետք է իրան վերանայի։ Չունեմ այս հարցի լուծման բանաձև, չունեմ։ Դա մեծ ինստիտուտ է։ Այո, դա մեծ ինստիտուտ է, որտեղ պետք է ամեն ինչ համակարգվի։ Այսինքն, եթե մենք նախ հեռուստատեսություններին եթե անդրադառնանք, շատ բան կա վստահ եմ փոխելու, շատ։ Թատրոններին անդրադառնանք, վստահ եմ էլի շատ բաներ կա, որ թատրոններում ամեն ինչ շատ ավելի մտածված է ու մեխանիզմները շատ ավելի հստակ են գործում, բայց ամենտեղ եթե թափտաս, ինչ որ բան կթափվի։ Վստահ եմ, որ եթե գոնե աշխատանքը սկսվի այն կետից, որ ամեն հեռուստատեսություն, ամեն թատրոն գոնե մի օր որոշի, որ պետք է այդ ամենը վերանայվի, շատ բան կընկնի իր տեղը։ Դա գիտենք, որ կա պահանջարկներ, կա գովազդ, կա սա առաջադրվող հանգամանքներ, որոնք պարտադրում են լինել և անել SSS քայլերը, որոնք հեռացնում են մեզ արվեստից։ Մեկ անգամ ասել եք, որ թատրոնով ցավոք միայն չես կարող ապրել։ Ինչն է մեզ խանգարում, կամ ինչն է թատրոնին խանգարում, որ ինքը իր դերասաններին ֆինանսապես կարողանա ապահովել։ Այսինքն խնդիրը դերասանների քանակից է, որ իրանք շատ են, թե ուղղակի հանդիսատեսի կողմից բավարար կերպով գնահատված չի։
Բավականին հետաքրքիր հարցեր եք տալիս, բայց երևի թե բոլոր հարցերը շատ ծավալուն զրույց են ենթադրում։ Եթե ես ասեմ, որ թատրոնի վարձատրման մեխանիզմին լավ տիրապետում եմ եւ այլն, կստեմ, բայց մոտավոր ասեմ, հա, ինչքանով որ ես գիտեմ, թե Հայաստանի Հանրապետությունում բացառությամբ մի քանի պետական թատրոնների, եթե չեմ սխալվում, դա Սունդուկյանի անվան թատրոնն է եւ եւս մի երկուսը կան, մնացած բոլոր թատրոնները չեն ֆինանսավորվում մեծ հաշվով պետության կողմից, որոշակի մասով են ֆինանսավորվում, որը բավականին քիչ է թատրոն աշխատացնելու համար, թատրոն պահելու համար։ Նախ սկսենք նրանից, որ տոմսերի արժեքները ունեն հստակ եզր, այսինքն դրանից բարձր անիմաստ է թատրոնը այդ քայլը անի, որովհետև հասարակությունը չի կարող օգտվել այդ ծառայությունից այլևս։ Այսինքն, եթե 5000 արդեն թանկ տոմս է համարվում, դու չես կարող վաճառել 8, դա, որովհետև չի վաճառվում, դու չես տալիս այն աշխատավարձը քո հասարակության աշխատակցին, մարդկանց, քո հասարակությանը, որ իրանք գան դրա վրա այդքան գումար ծախսեն, այլ ինչ եղանակով, ապա թատրոնը քեզ բարձր գումար տա, որտեղից այդ գումարը վերցնի, որ քեզ տա, ես վստահ եմ, եւ Լուսնիա Երինջակյանը, եւ Արա Երինջակյանը շատ բազմիցս ուզել են մեզ ավելի շատ վճարել, որտեղից պետությունը մի որոշակի մասը տալիս է, մնացածը մեր ելույթավճարներն են եւ այլն։ Միևնույնն է, դա ինչ-որ մեծ գումար չի կազմում, բայց դրանից ավելի մասին դա պետք է պետական մակարդակով արվի, այսինքն երբ որ ներողություն, բացարձակ քաղաքական չեմ, բացարձակ ոչ մի իմ Facebook-յան էջում բացարձակ ոչ մի ինֆո չկա քաղաքականությունից, գոնե որոշումից հետո, հա, պատերազմից հետո։ Բայց եթե մենք այսօր ոստիկանին 160 000 դրամը դարձնում ենք 400 000, որովհետև նա ծանրակշիռ ծառայություն է մատուցում, ապա մենք պետք է բոլոր մասնագիտություններին անդրադառնանք, չի կարող դերասանը հավերժ 68 000 դրամ վճարվի, դա ուղղակի հիմա չեմ ուզի լինեմ բան կիրթ բար գտնեմ, դա տգի, դա հիմարություն է տալ դերասանին, որը օր ու գիշեր ճկնում է, չունի հստակ գրաֆիկ, բացարձակ, որովհետև փորձերը կարան տևեն օր ու գիշեր, ամիսներ, մինչև հանձնվում է, դառնում է մեկ ժամանոց ներկայացում, շատ ծանր աշխատանք է ինքն իրենով, շատ եւ ֆիզիկապես, եւ հոգեբանորեն, եւ ամեն ինչով, եւ դերասանին տալ 68 000 դրամ, չեմ խոսում իմ թատրոնից, թե իմ թատրոնի ոնց է մտածել, ոնց դերասանի կյանքը ավելի լավացնի, հա, բայց հստակ թիվ կա, որ նախատեսում է պետությունը դերասանի համար, դա 68 000 դրամն է, եւ ոչ մեկի համար դա զարմանալի չի եղել երբեք, եւ չի մինչեւ օրս։ Ես արդեն 10 տարի շուտով կլինի երևի, եթե չեմ սխալվում, ես թատրոնում եմ, եւ ոչինչ չի փոխվել, դա աբսուրդ է, այսինքն այս մի տարին, որ թատրոնը չի գործել, մենք բոլորս ապրել ենք 68 000 դրամով, էլ չեմ ասում, որ երևի թե Հայաստանի Հանրապետությունում չկա մի անհատ, որը չունի վարկային պատմություն ու այլ խնդիրներ, իմ կողքը աշխատում են դերասաններ, ովքեր գյուղերից են Երևան եկել, ովքեր տուն են վարձակալում այստեղ ապրելու համար, մի խոսքով շատ մեծ է խնդիրների շարքը, շատ մեծ է, ու շատ մեծ հարված եղավ մեր համար, որտեղ հենց մեր ոլորտին կպավ, հարսանեկան արարողություններ, իմ շատ ընկերներից վարում են թատրոնի եւ ոչ թատրոնի, ամեն ինչ կանգնեց, այսինքն ամեն ինչ կանգնեց միայն մեզ համար։ Իսկ կա հնարավորություն բողոքարկելու ինչ-որ մարմիններին, բողոքարկես, օրինակ պարոն Փաշինյանին բողոքարկում եմ, ինքը երբևէ գիտի որտեղ է գտնվում կամերային թատրոնը, երբևէ լսել է այս թատրոնի մասին, կամ գիտի որտեղ է կամերային թատրոնը, Հայաստանի Հանրապետության սրտում թատրոնը, որը շատ սիրված թատրոնը, որտեղ կան լիքը երիտասարդ դերասաններ արժանի գոնե նրանց ճանաչելու, ես վստահ եմ, որ իմ երկրի ղեկավարը ոչ մի անգամ չի մտել այս թատրոն, ինչպես ես դիմեմ իրեն, ինչ դիմեմ, եթե ինքը չգիտի, որ ես դերասան եմ, վստահ եմ, չգիտի,
Եվ ոչ միայն իմաստին չեմ խոսում, ինձ կարա չճանաչի, բոլոր այստեղ շատ հայտնի մարդիկ կան, շատ արժեք ներկայացնող իրենցից, վաստակավոր արտիստներ, ժողովրդական արտիստներ, վերջի վերջո մեր Արա Երինջակյանը դրամատուրգ, չգիտեմ, խնդիրը մի տեսակ ում գորաս, ում գորաս, որ քեզ, որ լսելի, դրա համար հիմա շատերս ուզում ենք գնալ, շատերս երկ մտում ենք մնալ, թե գնալ, մեկը այնքան կապված է, որ չի պատկերացնում գնալը, մյուսը ասում է, թե հիմա հա կապված եմ, բայց իմ ծնողիս պիտի պահեմ, երեխայիս պիտի պահեմ, եւ մի խոսքով զզվելի է ուղղակի, որ դերասանը կարա այդքան վատ վիճակում հայտնվի, որ չգիտեմ, մտածի, որ այն օրը խոսում էինք ընկերներով, ասում ենք, դե լավ, դե ոչինչ, տաքսիկ, դե չէ, էլի չի, տաքսի ոնց քշի դերասանը, չեմ ասում այն մասով, որ վայ դերասանը չէ, ուղղակի, դե այդ պահին ուղղակի քո մեջի այն բոլոր էներգիաները, որ դու կարող ես լավ արվեստի գործի վրա կամ ներկայացման կամ դերի մեջ զետեղես, դու պետք է մերցնես քո մեջ, դառնաս ռոբոտ, սկսես անել ուրիշ մի աշխատանք, որը որ բացարձակ քո էմոցիաների ու քո քեզ շրջապատող այդ էներգիայի հետ ոչ մի կապ չունի։ Պատերազմին ու Փաշինյանին դեռ կանադառնանք, դուք 4 տարի առաջ ասեցիք ձեր խոսքերը. Ինչ ուզում եմ լինի, ես կգտնեմ այն մարդուն, ով ինձ առավել ներդաշնակ կդարձնի, իմ բնության, իմ իղձերի և երազանքների, ճիշտ կգունավորի իմ կյանքը, գիտեմ, որ կա ու երևի մոտ է։ Իսկ արդեն 2020 թվականին նշեցիք, որ շատ դժվար է, անձնական կյանքս չի ստացվում, մտածում եմ, գուցե մենակ պետք է մնամ։ Ինչու է այսպես, որ կարծես թե մոտ է, բայց միևնույնն է չի ստացվում։ Ես իմ անձնական կյանքից երբևէ չեմ խոսել որևէ կայքում, որևէ հարցազրույցի ժամանակ, միշտ շրջանցել եմ, և հիմա էլ եմ պատրաստվում շրջանցել, ես վստահ եմ, որ հասարակությանը դա հետաքրքիր է, բայց դա այն միակ փոքր անկյունն է, որը իմն է, ուրիշ ոչ մեկինը, բայց երբեք չեմ վախեցել ասել նրա մասին, որ այո, մասնագիտական իմաստով ինձ մոտ ամեն ինչ շատ ավելի հեշտ է և ավելի հարթ և ավելի հստակ, քան անձնական, գուցե հենց սա է պատճառը, որ քան անձնական, որովհետև մասնագիտական իմաստով միշտ տեսանելի եմ, միշտ պահանջված եմ, միշտ գործի մեջ եմ, կարիերիստ եմ, երևի հա, այդպես ասեմ, և գուցե դա է պատճառը, որ անձնական տուժում է դրանից, կամ որ չափից շատ ուշադրություն կա քեզ վրա, ամեն ոգչի, որ կարողանում է դրա հետ համակերպվի, մի խոսքով այնքան շատ են այդ երևույթները, որոնց մասին կարելի է խոսել, հա, բայց մեկը դրա պատասխանը հստակ չկա, որ այս ասենցա, չկա պատասխանը, բայց շատ սիրուն էի ասել ինչ-որ, որ ասել է, ագոնը վերևում, հա, շատ, ես էլի եմ դրանում վստահ, որով հետև ինչի եմ վստահ, ես շատ աստվածավախ եմ և աստվածապաշտ, շատ մեծ հավատք կա իմ մեջ, ես շատ հաճախ եմ խոսում իմ պրոբլեմների մասին իր հետ, երբեմն գիշերները, երբ շատ ուշ ժամի ավարտում եմ աշխատանքս, չեմ ալարում ու վարել շատ եմ, իդեպ ուղակի վարել, ոչ թե ինչ-որ մի տեղ գնալ կան, ուղակի վարել, երբ որ ոչ մի տեղ չունես գնալ, ես սիրում եմ մեր մոտ, իմ տան մոտ ընկած նոր ճանապարը, Համալիրի, անկեղծ ասած չգիտեմ դա, ինչ-որ անուն ունի այդ փողոցը, ես չգիտեմ այդ փողոցի անունը, բայց այս դեպքից հետո կճշտեմ, այդ փողոցով սիրում եմ գնալ, հա, ու հիմնականում ճանապարը այդպես ինձ տամը մինչև Էջմիածին, այդ ամբողջ ճանապարհի ընթացքում, դա հիմնական լինում է գիշերը, երբ որ բոլոր դռները փակ են ու այնտեղ չի կարելի մտնել, բայց այնտեղ հետևից մի հատ մուտք կա, որտեղ որ կարծեմ իրենց ճեմարանն է,
ես գնում այդտեղ միշտ գնում եմ ու այդ ճանապարհը որը որ ես անցնում այդ ողջ ընթացքը մի տեսակ ուխտի գնալու նման ոնց որ լինի այդ ճանապարհին մտքերս հավաքում եմ ինչ ունեմ ասելու գնում եմ այնտեղ իջնում եմ մեքենայից կամ եթե ցուրտա շատ հաճախ լինում է որ ցուրտա մնում եմ մեքենայի մեջ ու ամեն ինչ խոսում եմ իր հետ այդպես տանն էլ կարելի է այդ նույն process-ի մեջ մտնել եթե ինչ որ բան ունես ասելու բայց ասացի մի տեսակ ոնց որ ուխտի գնալու բան ինձ համար կոնե լինի տպավորություն այդպես խոսում եմ իր հետ հաճախ լացում եմ կիսվում եմ բողոքում եմ եւ այլն ու վերադառնում եմ ամեն ինչ ասում եմ սա նեղացածներս իրան բացատրում եմ վերադառնում եմ ու վստահ եմ որ եթե մարդ իր մեջ բարություն ունի, եթե մարդասեր է իր բնությունից, հա, ուրեմն ինչ որ մեկը պիտի լինի, որը իրան կլրացնի։ Իմ վստահ լինելը զուտ դրանով է կապված, то есть это որ ասում եմ, վստահ եմ, որ կգտնվի։ Չնայած որ արդեն 30 եմ, եւ այդ մեկը դեռ չի գտնվել։ Այդ մեկը դեռ չի գտնվել, բայց վստահ եմ, որ ինքը կա, գուցե ինչ-որ միտը կամ ես իրան չեմ նկատել կամ։ Դուք ձեր տեսակով, ինչպես ասացիք, շատ ուժեղ մարդ եք, պաշտպանվող, ձեր խնդիրները միայնակ լծող։ Միգուցե հենց դա է խնդիրը, որը որ ինստինկտյան վանում է ձեզ կամ դա ինտուիտիվ է ձեզ մոտ ստացվում, որ դուք սովոր եք միայնակ լուծել ձեր խնդիրները, ուրիշին դա չեք տալի հնարավորություն եւ չեք թողնում, որ ձեզ մոտի կանան։ Ձեզ մոտ լինեն։ Չեմ ասի, որ ես չեմ թողնում։ Վստահ եմ, եթե որևէ տղամարդ ուզում է ինչ-որ մի բան կիսել կնոջը, ապա կգտնի եղանակը կիսելու։ Ավելի շատ հակված եմ, որ այն մարդիկ, ովքեր իմ կողքին եղել են, իրենց դուր է եկել այդ, որ ես տենց ուժեղ եմ, շատ բաներ կարող եմ իմ վրա վերցնել, դա իրենք էլ այդ բերը չեն վերցնում իրենց վրա։ Ես սպասում եմ գոնե այն մեկին, ով որ կերչանկանը կիսելուց, որովհետև ես օրինակ երչանկանում եմ կիսելուց, իմ զուգընկերոջ կլինի անձնական դաշտում, կլինի գործնական դաշտում, յուրաքանչյուր բան կիսելուց, ես շատ ավելի էներգիայով եմ լցվում, շատ ենթուզիազմով եմ դա անում, իբրև թե ինչ-որ բան եմ փրկում այս աշխարհում։ Եվ ես կուզեմ այդ մեկին, որ ինչ-որ մի բան ինձ հետ կկիսի եւ դրանից ավելի լավ կզգա իրան, կլծվի, ոչ թե կպակասի, որտեղ ես երբեք չեմ պակասել տալուց, ինչքան շատ տվել եմ, այդքան ավելացել եմ գոնե հոգեպես։ Ինձ թվում է լավ է, որ կինը ամուր է կանգնած հողի վրա, գիտի ինչ ա ուզում այս աշխարհից, բայց շատ-շատ բաներ կան, որ կարելի է հանգիստ կնոջ հետ կիսել։ Ամրությունը, ինքնուրույնությունը տղամարդուն չի վախեցնում։ Վստահ եմ, որ վախեցնում է, բայց ոչ ուժեղ տղամարդուն։ Գուցե շատ տղամարդկանց վախեցնի, բայց հաստատ տուն կյանքով ապրող, ինչ որ նպատակներ իր առջև դրած, ինչ որ նպատակների հասած, հստակ պատկերացում ունեցող կյանքի մասին տղամարդը վստահ եմ ամուր կնոջից երբեք չի վախենա, նույնիսկ ավելի լավ իրան կզգա, որ իր կողքի կինը այդքան հետաքրքիրն է, այդքան կայացած է, այդքան ուժեղն է, նախընծելի է դա իրականում, լավ, լավ բան է։ Ուղղակի այդքան ուժեղ տղամարդիկ գուցե քիչ են կամ մեզ են քիչ հանդիպում։ Դուք նկատել եմ շատ եք սիրում գլխարկ գրել եւ նույնիսկ ասել եք, որ գլխարկը ձեզ ինչ-որ չափով թաքնվելու եւ պատասպարվելու տեղ է։ Դուք հաճախ եք փորձում պահկվել, թաքնվել։ Հա, շատ հաճախ։ Այս վերջի շրջանում հատկապես։ Ես շատ բան եմ, էմոցիոնալ եմ, եւ ինձ թատրոնում, եթե տեսնեք, միշտ ինչ-որ բան եմ, շարժման մեջ եմ, ակտիվ եմ շատ։ Բայց այլ տարածություններում, որտեղ կա հասարակություն, որտեղ կան միշտ հետևող աչքեր տարբեր կողմերից, ես ահավոր փակվում եմ։ Այս վերջերս եմ ի դեպ նկատել, որովհետև երբ որ ուսանող էի կամ գոնե ուսանողությունից նոր էի անցնում այստեղ թատրոն, նկարաններ, ավելի թեթև էի վերաբերում
հիմա ավելի շատ դա ինձ շատ կարող է նեղացնել, խոցել։ Ես ինձ ազատ չեմ զգում այս քաղաքում, բացարձակ։ Ես վերջի շրջանում նույնիսկ չեմ դուրս գալիս հասարակական միջոցառումների, ինչ-որ տարածքներում չեմ լինում, որտեղ որ շատ մարդ կա։ Խուսափում եմ, ընկերներս հավաքում եմ, գնանք մեր տուն, կամ մի այլ ընկերոջս տուն, կամ գնում ենք թատրոնում, ինչ-որ մի բան ձեռնարկում ենք, որ մենակ մենք լինենք այդ տարածքում։ Հասարակական միջոցառումների, օրինակ վաղը արտավազդ մրցանակաբաշխությունն է, չեք ուզում գնել, չնայած որ միակ օրն է, որ դերասաններին է վերաբերում, եւ այլ, բայց միշտ խուսափում եմ, չգիտեմ, գուցե մեր հասարակության վերաբերմունքից է, գուցե իմ մեջ է խնդիրը, չեմ կարող ասել։ Հիմա բլից հարցեր կլինեն, 10 բլից հարց, որին կարող եք շատ արագ եւ կամ հա կամ չէ պատասխանել։ Ինչը կամով կարող է ձեզ հոգեպես թուլացնել։ Դավաճանությունն է, բոլոր իր բոլոր տեսակի դրսևորումներով, ոչ միայն անձնական դաշտում, հա։ Շատ կարող է թուլացնել անսպասելի ինչ-որ մեկի կողմից մի արարք, որը որ վստահ ես հոգուդ խորքում, որ դա չի կարող լինել, մեկ էլ լինում է։ Ընտանիք թե կարիերա։ Երկուսը մեկում չկա։ Ուրեմն դու գտակ պատասխանը, ինչի չի ստացվում։ Դե ես չգիտեմ, մի տեսակ հավատում եմ, որ երկուսը մեկում չեմ կարող ընտրություն անել, երբևէ, երբ կանգնել եմ այդ ընտրության առաջ, հարաբերությունը տուժել է միշտ։ Երբ եք վերջին անգամ հուսվել և ինչից։ Ներկայացում դիտելուց եմ վերջին անգամ հուզվել, «Նի լյուբովն» էի նայում Ստանիսլավսկու անվան թատրոն, վերջերս Նորա Գրիգորյանի պրեմիերան էր, ինձ շատ հեշտ է հուզել, ես շատ հեշտ եմ հուզվում։ Ձեր ցավի մասին ում հետ կարող եք կիսվել։ Առաջ մամայիս հետ, հիմա ոչ մեկի։ Մենք ունեմ ընկերներ, ում հետ շատ բաներից խոսում եմ վստահաբար, կիսվում եմ, բայց այն ամենախորը ցավերը միշտ պահում եմ այդ ճանապարհին, գնում եմ իրանեմ ասում, գալիս եմ։ Ումից եք վերջին անգամ ներողություն խնդրել։ Չեմ մտաբերի, բայց ես ներողություն հաճախ եմ խնդրում, որովհետև ես շատ անփույթ եմ շարժու ձևիս մեջ, օրինակ բեմական փորձերին ես հաճախ կպնում եմ տարբեր տեղեր, դերասանների, ինչ-որ վերջույթներս չեն, լավ չեն ենթարկվում երբեմն ինձ, բայց որ խորապես այդպես ինչ-որ մեկին նեղացնեմ ու գնամ կներես ասելու, դա շատ հազվադեպ է լինում, որովհետև ես մարդկանց շատ դժվար եմ նեղացնում։ Մորանալ թե ուղղակի չհանդիպել։ Երևի թե չհանդիպել։ Երբեմն կան դեպքեր, որ շատ ավելի լավ է ջնջել, ոչ թե մոռանալ, պրոստը ջնջել, վերցնել ու ջնջել։ Որն է եղել ամնավերջին լուրը, որից հուզվել եք։ Վերջին երկրաշարժի ժամանակ, օրինակ, որ մամաս հեռախոսի զանգին պատասխանեց, այդ լուր չի իրականում, բայց այդ մենակ են, որ վերջապես պատասխանեց, դա շատ էի հուզվել, չնայած փախել էի պատի տակ, որ երեխեք չնկատեն, որ ես պանիկայի մեջ էի, տենց շատ էր վախեցրել, որ թատրոնը դղրդած, ու հետո չէին կարող ամզանգ կատարենք, ու հենց որ ինքը պատասխանեց, այդ թբանից մենակ վարյա ձայնը լսեցի, շատ հանգստացակ։ Համ հուզվել էի լարվածությունից, համ ուզում էի, շատ էի ուզում լացել, որ չափից շատ էր լացս էլի այստեղ։ Ձեր ամենասիրելի ուտեստը, որը կուզենայիք հենց հիմա ձեր դիմաց լիներ։ Իշլի քյուֆթա եմ շատ սիրում, դա հիմնականում, չգիտեմ ինչի, հիմնականում նոր տարուն ենք ուտում, բայց ես հաճախակի ուտում եմ, շատ եմ սիրում ու միշտ չեմ հրաժարվում իրանից, հա, միշտ լինի լիմոնով, սենց համով, մեծ հաճույքով, հենց հիմա կուտեի սոված եմ, փորձս ավարտել եմ ու սոված եմ։ Ինչ երազանք ունեք ամենաառաջին թվի տակ, որ կանգնածա։
ես երազում եմ ծավալուն երազանքա շատ։ Ձեր նախորդ հարցին վերաբերող, ես երազում եմ ունենալ ներդաշնակ ընտանիք, որտեղ երբեք ինձ չեն պարտադրի չզբաղվել են ամենով, ինչը որ ես օդի ու ջրի պես սիրում եմ։ Ես դա երազում եմ, որովհետև ես վստահ եմ և գիտեմ բազմահազար անգամ աչքիս առաջ գոնը տեսել եմ, որ դա բավական դժվար բանը լինել դերասանուի, թատրոնի, կինոյի եւ այլնի եւ ունենալ ներդաշնակ ընտանիք։ Ես դա իսկապես երազում եմ գոնե վերջին տարիներում շատ, մի հատ խուճուճի մասին ինչ որ, կամ տղա կամ աղջիկ, չգիտեմ, բայց խուճուճ եմ ուզում որ լինի։ Ես ցանկանում եմ, որ ձեր երազանքը իրականանա։ Շնորհակալ եմ շատ։ Համբերատար եք։ Չէ, շատ արագ եմ, շատ ահա որ արագ եմ իմ որոշումների մեջ, իմ արձագանքի մեջ նույնիսկ, մեկ-մեկ իմ ընկեր Ժորը, թատրոնի Հովանեսյան, այդ թեմայով շատ է ինձ հետ խոսում, ասում է, ուղղակի սենց լույսի արագությունը քո որոշում կայացնելու ու մի հատ սենց ասում է, չես մի վարկյան ստոպ տալիս, հասկանաս, գուցե քեզ դա ընդհանրապես պետք չի, որ դու այդ թեմային շաղախվես, խառնվես, մասնակցես։ Մեկ անգամ նշել եք, որ հենց ձեր խոսքերը, մեր հայերից մենտալիտետը այնպես է, որ մենք վախվխելով ենք խոսում բաց տեսարաններից, դրանից էլ առաջանում են մեր կոմպլեքսները այդ թեմայի շուրջ։ Ինչու չպետք է բաց տեսարանները մատուցվեն այնպես, որը որ մենք իսկապես ուզում ենք տեսնենք, այսինքն խնդիրը գալիս է ռեժիսորից, որը որ հիմքը դնում է, թե դա գալիս է այն խնդրից, որ մենք մեր ժողովրդը ուղղակի չի կարողանում դա անցնել իր մեջ եւ դա դառնում է ամոթ, գրեհիկություն, տգեղ։ Խնդիրը էլի երկուստեք, երկ կողմանի։ Եվ ռեժիսորնինն է, եւ դերասանինն է, եւ երկրինն է, եւ մենտալիտետինն է, շատ էլի ծավալուն է, շատ։ Բայց մենք ունենք հնարավորություն եւ ունենք ռեժիսորներ, որոնք արդեն այդ բարիերները վաղուց հաղթահարել են եւ կարողանում են իրենց ֆիլմերը մատուցել իրենց ուզած ձևով, բաց տեսարաններով եւ դրանք շատ նորմալ ընկալվում են։ Ասենք իմ անձի մասին գրում են վատ բան, ինձ երբեք ոչ տեսելա մոտիկից, ոչ բեմում, որ երևի ինչ-որ մի տեղ, մի սերիալում կամ ինչ-որ մի բաց տեսարանում, ու վսյո, ինքը իր համար որոշել է, որ պետք է ինձ ահավոր վատ բաներ գրի։ Այն էլ չգիտի, որ ես հասարակությունից պաղկված եմ ապրում, որ հանկարծ ոչ մեկի հետ չառնչվեմ, գոնե։ Միգուցե հենց այդ գալիս են խոսքից, որ մենք սիրում ենք ասել, բա ուր մնաց հայ թասիբը, մենք ուրիշներից ինչով ենք տարբերվում։ Թասիբը այնքան լավ տեղերում կարա արտահայտվի իրականում, այնքան ավելի այլ հարթություններում, մակարդակներում կարա իր դրսևորումը ունենա։ Իմ մասով այդպես չեն կարող խոսել, որովհետև ես ինչ ինձ հիշում եմ, անդադար ամենավերջին շնչով պայքարել եմ, որ հասնեմ այն կետին, ինչին որ գոնե հասել եմ, հա։ Կլինի փորձեր, կլինի դեռ ուրիշ թատրոնում եմ աշխատել, մինչև այստեղ ընդունվել եմ, ես աշխատել եմ իմ վարպետի թատրոնում, Պարոնյան եմ ասում, արդեն ուղեղս խախտվել է, Խամաճիկների անվան թատրոնում, Արմեն Էլբակյան, Էդգար Էլբակյանի անվան թատրոնում, իմ վարպետը Արմեն Էլբակյանն է եղել, այսինքն այն մարդը, ով որ անդադար այդ մասնագիտության մեջ ուզեցել է սենց խորանա, սուզվի, անդադար փորձ, ես մինչև այսօր 30 տարեկան եմ, հայտարարվում է փորձ, ես փորձին ներկան եմ, պարտադիր փորձը հագուստով, և անում եմ իմ փորձը պարտադիր մինչև վերջի շունչը։ Այդ մարդուն ասել, որ օյ դուք համբուրվեցիք ֆիլմում, դուք ուրեմն բան եք, չգիտեմ, տարօրինակ մի մարդ եք, դա ինձ համար զարմանալի է, նույնիսկ որ մինչև այսօր այդ հարցը 13 տարի շարունակ հնչում է, ինձ համար դա զարմանալի է։ Ես հիմա Instagram-ում հանդիպում եմ աղջիկների հազարավոր, որոնց արածի կեսը ես երբևէ չեմ արել, և ինչ էլ որ արել եմ, միշտ արել ենք արվեստ ին հարելով գոնե, օրինակ Արվինի հետ իմ ֆոտոշարքը ես լրիվ համարում եմ արվեստին հարող ֆոտոշարք, ոչ թե պրոստը նյութ ֆոտոշարք, որտեղ հիմա ինքան շատ են այդ տեսակ ֆոտոշարքերը, անդադար սեմը չկայի չափ,
ամեն օր հայտնվում են։ Ու այնքան հիմիկվա աղջիկներ այնքան համարցակ են, որ իմ համարցակությունը իրանց կողքը ուղղակի տատիկական մի բան կարող է նայվել։ 2018 թիվ մայիսի 2-ում արված լուսանկար Նիկոլ Փաշինյանի հետ ձեր գրառումը, որտեղ որ դուք գրեցիք իմ վարչապետ, և հաշվի առնելով միայն իրադարձությունները, ոչ մի քաղաքական բան չեմ հարցնում, առանց քննադատությունների և խոսքերի, միայն այն իրադարձությունները, որոնք որ եղան, նա ձեզ համար դեռ մնում է վարչապետ, թե ձեր վերաբերմունքը փոխվել է։ Լավ էր, որ այս հարցը հնչեցրեցիք, համ էլ հնարավորություն կունենամ ինչ-որ բան բացատրելու։ Շատ ոգևորված էի, շատ, և մենակ ես չէ, վստահ եմ շատ շատերը, մի տեսակ էֆորիայի մեջ էինք, ու կայֆ էր այդ բոլորը մի շնչով էին շնչում, բոլորը մի նպատակի էին գնում, բոլորը ինչ-որ մի բանով էին վարակվել, ու բարեբախտաբար դա կորոնավիրուս չէր, COVID չէր, ինչ-որ մի ուրիշ բան էր, բայց ավելի սաստիկ, քան COVID-ն է։ Այդ շերեփների շխշխկոցը, սիգնալները, բան էդ, որ քաղաքը մի հատ վարակով էր, այդ բոլորը պրոստո վարակվեցին, որովհետև բոլորը դրա կարիքն ունեին, բոլորը ինչ-որ սիրվելու, մի շնչով շնչելու, մի բանի մասին խոսելու, մի նոտայի տակ պարելու ցանկություն ունեին շատ երկար տարիներ, դեռ նախկին իշխանություններից, բոլորը ինչ-որ սենց ընկճված էին, փակված էին, բոլորը ստրեսներ ունեին, ինչ-որ բողոքներ ունեին, չէին կարողանում դրանց մասին խոսել, վախեր կար շատ, այդ վախերը բաց թողնվեցին, ու այդ վարակը եկավ ու մարդկանց սենց տարավ էйֆորիայի մեջ, տարավ ու բոլորը մի հավատով գնացին ինչ-որ մի բանի ետևից, բոլորը ասեցին իմ վարչապետ, հետո իհարկե ովքեր որ, ոչ բոլորը, ովքեր որ ասել էին գոնե մի տեսակ ասցին դելով, չէ, չէր կորա սենց խոփեր, բան, այդպես որ մի հատ սենց, հետո մեկը, չգիտեմ, չարացավ, մյուսը բան, ես հիմա մի հատ սենց դիրքում եմ, ես ցավում եմ, շատ շատ եմ ցավում, որ մենք սխալվեցինք, մենք սխալվեցինք հաստատ, մենք սխալվեցինք, չնայած որ ես հիմա անջատել եմ ինձ բոլոր տեսակի քաղաքական, նույնիսկ որ Բաղրամյանը փակել էին, ես ոչ մի իրադարձություն չէի հետևում, մենակ որ այդ օրը երեխեք քաստին Բաղրամյան բացա, ուրախ գնացի Բաղրամյանը, որովհետև ուղղակի չեմ ուզում մտնել դրա մեջ, այնքան շատ անուններ կան, այնքան արագ են փոխվում, այնքան շատ պաշտոններ են անդադար հայտնվում ու հեռանում, ինձ դա ավել և ոչ կարևոր ինֆորմացիա է իմ կյանքում, անկեղծ եմ ասում, որովհետև ես դա պրոստ չեմ կարա մարսեմ, ու չեմ ուզում մարսեմ, չեմ ուզում պատերազմից հետո եղած, պատերազմի սկսած օրվանից հետո ես ուղղակի կուզեի այդ վարկյանից պրոստա ջնջեի ամեն ինչ, կուզեի, որ դա չլիներ ազգի հետ գոնը, տենց չլիներ ոնց որ եղավ, շատ բան կուզեի փոխել, բայց ցավում եմ չենք կարող փոխել, մենք ենք մեր ընտրությունը արել, գիտակցաբար գնացել ենք, ընտրել ենք այդ, ինչ-որ պետք չէր ընտրել գոնը, և վստահ էլ չեմ, որ ունեմ իմ հաջորդ մեկին, ով որ իսկապես կկարողանա, ես ուղղակի երազում եմ այդ մի մարդու մասին, ով որ իսկապես կգա այս երկիրը շենացնելու իր բարի բոլոր դրսևորումներով, հողի մի հատ ծլից սկսած, մինչև արվեստագետ, մինչև հոգեբան ու այլ մասնագետներ, ես սպասում եմ այդ մեկին, ով որ իսկապես կլինի հայի գենը ցանկացող պահել։ Իսկ եթե պատերազմը չլիներ, ամեն ինչ հանգիստ խախանդ գնար։ Եթե պատերազմը չլիներ, վստահ եմ, որ միևնույնն է, մենք փոխելու էինք մեր ղեկավարին, գալու էր այդ պահը, որովհետև արդեն մի տարի գործունեությունից հետո պարզ դարձավ, որ մեր շատ սիրելի պարոն Փաշինյանը այդքան էլ չի կարողանում անել, են ինչ-որ խոստանում, այդքան էլ լավ չի ստացվում իր մոտ ղեկավարելը,
գոնե ինք արդիքն եմ ասում, հա, ես արդեն հակված էի մինչ պատերազմը, որ մենք կարիք ունենք մի այլ մարդու։ Ես չեմ քննադատում իրան, չեմ փնովում, չեմ չարանում, հա, ես պրոստը հասկանում եմ, որ այդ մարդը ուղղակի չկարողացավ, ոնց որ հիմա մի հատ մարզիկի բերես, ասես այս 200 կիլո շտանգան բարձացրու, բայց ինքը 20-ն է կարողանում, դե հիմա չի կարողանում։ Գուցե դրա համար ժամանակ է պետք ուղղակի։ Գուցե, բայց ինչքան ժամանակ է պետք։ Մենք անդադար միշտ բոլորին ժամանակ ենք տալիս, միշտ սպասման մեջ ենք, մեր ազգը միշտ ինչ-որ սպասման ռեժիմ է, հեսա ես էլ կանցնի, լավ բան կլինի, հեսա ես միշտ, ես ինչ հիշում եմ, մեր ծնողներից դեռ սկսած սովետի փլուզումից հետո, մենք միշտ ինչ-որ բանի ենք սպասում, ինչի ենք սպասում, գուցե ժամանակն է, որ շատ արագ, բոլորը արդեն մենք այն դարում ենք, որտեղ որ մի հատ կնոպկայով հարց են լուծում ամբողջ աշխարհով, մեկ միա ցենց բան են սեղմում, ինչ որ մի բան այնտեղ փոխվում է, հասկանում ես, արագության չափաբաժին, լավ մենք ինչի ենք այսքան դանդաղ մնացել այս ամեն ինչի մեջ, ինչի չենք կարող փոխ մի հատ ռեֆորմ անենք, փոփոխենք ու ամեն ինչ դառնա ավելի արագ, ավելի հստակ, ավելի հաշվարկված։ Պատերազմից սկսած հենց ամենաառաջին օրվանից մինչև վերջին օրը ձեր կողմից ոչ մի հրապարակում չի եղել ընդհանրապես, դա նրա համար էր, որ ուղղակի հեռու մնալ ավելորդ խոսքերից, քննադատություններից, թե ուղղակի ոչ մի բան այդ պահին չեք ուզեցի ասեք կամ չեք ունեցե ոչ մի բան ասելու։ Ասելիք շատ-շատ եմ ունեցել և իմ ասելիքը վերածել եմ գործի։ Ես պատերազմի առաջին երկրորդ օրվանից էստեղ եմ եղել կամերային թատրոնի բացօթյա հատվածում, որտեղ մենք անում էինք հավաքագրումներ և նաև Արցախից եկած ժողովրդին տրամադրում ենք սնունդ, հագուստ և այլն։ Այնքան շատ կա տխրություն մեր ազգի մեջ, այդ օրերին հատկապես, այնքան կորուստ կար, այնքան ցավ կար, այնքան շատ, որ ոչ մի ազգ այդ երբեք չի ապրել, վստահ եմ, ու անդադար գրել ստատուսներ այդ ցավի մասին, դա հիմարություն է, չգիտեմ, ես նույնիսկ այդ շրջանում ջղայնանում էի, որ անդադար է տենց պոստեր էին անում, վատ ֆոտոներ էին դնում, բան այդ զինվորներից, սարսափելի է անդադար մարդու ցավի վրա բան անել, մի հատ էլ սեղմել, հիմարություն է։ Հաճախ եք փոշմանում ձեր արած քայլերից կամ ասացներից։ Չէ, հիմնականում չէ, եթե ինչ-որ մի բանից ինչ-որ մի բանից վատ զգամ կամ սրտնեղ եմ մտածեմ, որ սխալ եմ ասել, ինչ-որ մեկին ինչ-որ բան կամ արել, փորձում եմ շտկել, չեմ վախենում իմ սխալներից երբեք, իմ սխալների ուղումից էլ չեմ վախենում։ Վստահ եմ իմ տղաընկերները ինձանից չեն նեղանում հաստատ, չեմ հիշում, համենայն դեպս հիմա չեմ մտաբերի տենց դեպք, որ իմ տղաընկերներից որևէ մեկը ինձնից շատ խորը վիրավորված լինի կամ նեղացած, գուցե տարիներ առաջ ինչ-որ մի պահ թատրոնի միջավայրում ընկերներից մեջ ունեցել եմ ընթարում կամ բան, շատ հեշտ լուծում ենք այդ խնդիրները, եթե ինձ հետ զրուցում են, եթե ինձ հետ չեն զրուցում, փորձում են պրոստը ուղակի բան վերցնել, հա, դիրք, որ չենք շփվում, ես էլ եմ նույն դիրքը վերցնում, աղջիկների հետ կարծում եմ ընդհանրապես խնդրը հարույց չեմ, ես չեմ ստեղծում խնդիրներ ինքս գոնե որևէ մեկի համար, ու եթե ինչ-որ բուջուրիկ բաները լինում են, մենք մեծ հասուն մարդիկ ենք, շատ արագ կարող ենք լուծում գտնել այդ հարցին։ Այսինքն նույնիսկ եթե ձեզ նեղացնում են, դուք շուտ եք ներում։ Ես միշտ ջղայնանում եմ այդ մի հատկությանս վրա, միշտ ցնցում որ ինքս իմ վրա ջղայնանում, ես չեմ կարողանում մեկը որ մի վատ բան անում, ասենք նեղան, պետք է նեղանաս, չէ, իրանից չեմ կարողամ այդ նեղացածությունը, ես մարդիկ կան, չէ, տենց քենքը քշեն, ոչ էլ վերջ մի հատ էլ քեզ վերջում կասեն, տենց դու սխալ արեցիր, դրա համար ես այդ հատկությունը ի ծնե ուղղակի չէ, դրված չի իմ մեջ, բայց ինձ դա ջղայնացնում է, որովհետև երբեմն պետք է մարդկանց հակահարված տալ, ոչ թե չարանալով կամ բան, այլ գոնե սաստելով կամ մի հատ հայացքով, մի հատ, որ ինքը զգա, որ ինքը սխալ է քո հանդեպ, ես չունեք այդ հայացքը։
Մեջից ոնց որ այդ բլոկը ուղակի ցնց հանել են ու չեն դրել հետս ծնվելուց այդ հատկությունը, բայց նենց կուզեի ունենալ այդ հատկությունը, որովհետև դա շատ հաճախ պետքա գալին։ Մեկ-մեկ լինում է դեպքեր, որ դու պետք չի էլի, որ այդքան հեշտներես մարդուն։ Դա իսկապես պետք չի, որ այդպես հեշտներես, ինքը պիտի արժանան այդ ներմանը։ Որովհետև ինքը վատ բան արել, պետքա գոնե ներողություն խնդրի, գոնե դու զգաս, որ ինքը իրան մեղավորած զգում։ Իսկ եթե շատ ուժեղացավացրել, փորձում ուղղակի էլ չփնտրել հանդիպում այդ մարդկանց հետ, որովհետև կարծում եմ այդ դեպքում իրար ասելու ոչինչ չունենք։ Նույնիսկ եթե հարազատ մարդ է։ Այ չէ, հարազատ մարդկանց միշտ ներում եմ, հա, մտերիմներիս, հարազատներիս միշտ։ Դա չի եղել գոնե տենց դեպք, որ այն աստիճան լինի իմ ցավն ու վիրավորվածությունը, որ տենց չներեմ ու չներեմ, չէ։ Դե ասում եմ էլի, այդ ինչ-որ մի բան փչացած է իմ մոտ, ոնց որ մի բան տեղում չի իրեն։ Դերասանությունը, դերասանական այդ ուղին, ինչպես հասկացա, շատ դժվար և իր անդադար աշխատելու միշտ տեղ ունի։ Հիմա դուք մեծ ճանապարհ ու փորձ ունենալով, ինչ խորհուրդներ կտաք սկսնակ դերասաներին, ովքեր որ նոր պետք է մտնեն այդ փուլի մեջ։ Նախ, որ երբեք չհանձնվեն ու փորձեն անեն միշտ ավելին։ Երբ որ ընդունվում ես ինստիտուտ, միշտ քեզ ասում են, դե բան, սա լավ չի նայաված, սա տարիներ առաջ ավել լավ է եւ այլն։ Այդ բոլոր տեքստերի հետ զուգահեռ պետք է միշտ անել ավելին։ Ես օրինակ այդպես եմ արել ու վստահ եմ, որ դա ճիշտ եղանակա, ինչ որ բանի հասնել։ Աշխատասիրությունը շատ կարևոր հատկություն է մարդու համար, եթե նույնիսկ տաղանդավոր չես։ Կարա շատ աշխատասիրությամբ հասնես մի հատ հարթության, որտեղ որ լավը դառնաս, ու այդքան էլ կարևոր չնկատվի, որ դու այդքան էլ տաղանդավոր չես, քան նալարկոտ տաղանդավորը։ Այսինքն պարտադիր չի, որ դա իծնե տրված լինի։ Եթե ինձ եք հարցնում, ես վստահ եմ, որ պիտի լինի դա։ Դերասանի պետք է ունենա ինչ-որ ներքին մի հատ պուճուրիկ, սենց լույսիկա, լույսիկի պես մի հատ բանա, որ մեջը պետք է լինի։ Վստահ եմ, որ շատ կան, որ տեխնիկապես հասել են ինչ-որ բաների, հա, բայց իմ կարծիքն է, որ դա պետք է այդ տաղանդասվածը, պետք է ի վերուս ներքուստ, չգիտեմ, հոգեպես իծնե, միտեղ սենց արմատիտ մեջ ընկած լինի։ Բայց նաև վստահ եմ, որ շատ-շատերը տեսել եմ ինքս, որ աշխատասիրության և խելքի շնորհիվ հասել են լավ բանի և ստացվել է։ Իսկ եթե այդ երկուսն էլ գումարվում են իրար, համ շատ աշխատասեր ես, համ էլ վերուստ մի քիչ ունես տաղանդ, արդեն հաջողության ճանապարհը նշմարվում է։ Շնորհակալ եմ շատ հարցազրույցի համար։ Շատ-շատ։